Յուրա Հովանեսյանը, կամ ինչպես մարտընկերներն են կոչում 26-ի Յուրան, միայնակ մտնում էր մարտադաշտ ու հարցնում, ով է գալիս իմ հետևից։ Համարձակությունը վարակիչ էր բոլորի համար։ Յուրան ծնվել է 1953 թվականի նոյեմբերի 19-ին Արմավիրի շրջանի Այգեշատ գյուղում, ուսուցչի ընտանիքում։ Ոսկե մեդալով ավարտում է դպրոցն ու 1 քննությամբ ընդունվում Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ, դառնում է ռադիոֆիզիկ։ Յուրա Հովանեսյանը մասնակցում է Սասունցի Դավիթ աշխարազորային կազմակերպության ձևավորմանն ու 1 տարի անց դառնում Սասունցի Դավիթ ջոկատի ղեկավարը։ Կրվել սկսել է Իջևանի սահմաններից ու հասել մինչև Երասխ, Վարդենիս, Նոյեմբերյան, Կրասնոսելսկ։ Երբ 1991-ի մայիսին Բերդաձորում ու Հադրութի շրջանում մարտերը թեժանում են, Յուրան գնդացրով ու մարտական ընկերների հետ ապահովում է Արցախ տեղափոխվող կամավորական ջոկատների և բնակչության անվտանգությունը։ 1992-ի մարտին ծանր վիճակ էր Ստեփանակերտում։ Հակառակորդի ակտիվ տեղաշարժը կասեցնելու նպատակով պետք էր առավել նպաստավոր դիրքեր գրավել։ Յուրայի գումարտակը դիրքավորվեց 26-րդ բարձունքի վրա, իր հսկողության տակ պահելով ջանհասանք հոսալար ուղղությունը։ Շուշիի և Ստեփանակերտի խաչմերուկում գտնվող 26-րդ բարձունքն ամենավտանգավոր կետն էր։ Հենց այդ մարտական տեղանունով էլ Յուրա Հովանեսյանը մկրտվեց 26-ի Յուրա։ Նա լավ գիտեր տեղանքը, դրա համար գործն անթերի էր կատարում։ Անթերի պայքար տարավ նաև Քաշաթաղի Քարվաճառի Մարտակերտի ազատագրման ժամանակ։ Իսկ Շուշիի ազատագրումից անմիջապես հետո Յուրան նշանակվեց քաղաքի առաջին պարետ։ Կարճ ժամանակ անց Յուրա Հովանեսյանը հրաժարվում է պարետի, ինչպես նաև գործարանի ղեկավարի պաշտոնից։ Փոխարենը նվիրվում է բանակաշինությանն ու ստեղծում կամավորական ջոկատ։ 1993 թվականի մարտին Վայկունիքի ազատագրումը դարձավ արդեն հանրաճանաչ հրամանատարի մարտական ուղու հերոսական էջերից մեկը։ Իսկ 93-ի մայիսի 28-ին նրան շնորհվեց փոխգնդապետի կոչում, բայց մեկ ամիս անց, երբ Մարտակերտի դիրքերը ստուգելուց հետո վերադառնում էր Ստեփանակերտ, 26-ի Յուրան զոհվեց ականի պայթյունից։